Պարոն Սարգսյան, դուք ներկայացրեցիք վիճակագրությունը, լրացուն տիկին Ղազարյան, մի վարկյան խնդրում, լրացուն Արգրի Գործընկերներ, համեցեք։ Ներկայացրեցիք վիճակագրությունը, ցես 27 տարին լրացած մոտավորապես 5000 քաղաքացի ունենք, որ եթե հնարավորություն ընձեռնենք, ապա կվերադառնան հայրենիք։ Այս դեպքում ես մի այսպիսի հարց ունեմ, մենք նաև հնարավոր ունենք քաղաքացիներ, որոնք դուրս գալով, խուսափելով ծառայությունից, այլ քաղաքացիություն են ձեռք բերում եւ վերադառնալով քաղաքացիություն ձեռք չեն բերի այնքան ժամանակ, մինչեւ 37 տարին լրանալը։ Սա մտավախություն չի առաջացնում, որ այս կետով էլի խուսափեն զինվորական ծառայությունից։ Շնորհակալ եմ։ Այս կարգավորումը որևէ բան չի վատթարացնում այդ մարդկանց կյանքում, բոլորը նրանք, ովքեր կցանկանան, որպեսի եւ այսօր էլ այդպես է ցավոք սրտի, որպեսի որ իրենց երեխաները չծառայեն Հայաստանի զինված ուժերում, նրանք ինչ են անում, մինչև երեխայի հաշվառման կանգնելը, հրաժարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, ստանում այլ երկրի քաղաքացիություն, դրանով իսկ խուսափում զինվորական ծառայությունից, այսինքն այդ քայլին ցավոք սրտի, մենք գիտենք, որ այսօր էլ բազմաթիվ քաղաքացիներ դիմում են, իմ մոտ կա թվեր, թե քանի արական սերի քաղաքացի է հրաժարվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, միջև չափազ դառնալը, սակայն չեմ ցանկանում թվերը նշել, ուզում եմ ասեմ, որ օրենքի ընդունումը որևէ բան չի փոխում եւ որևէ հնարավորություն չի տալիս, այսինքն այդ հնարավորությունը ցավոք սրտի այսօր էլ կա եւ շատերը գնում են այդ քայլին, ստանալով այլ երկրի քաղաքացիություն, խուսափում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայելու պարտավորությունից։ Շնորհակալություն, Հարգելի գործընկերներ, ուզում եմ տեղեկացնել, որ մենք մեկ ժամանակ ռեժիմով ենք քննարկում այս հարցը եւ ընդամենը 10 րոպե ունենք հարցի պատասխանի համար։ Կարաչարկեմ, որ գոնե առանց արձագանքի շարունակենք, եթե համաձայնություն կա, որպեսզի ավելի շատ պատգամավորներ փորձեն հարցեր ուղղել։ Մի դիկին հասարուն եք դուք արձագանք, համեցեք։ Պարոն Սարգսյան, եւս մեկ մտավախության մասին ես ասեմ, դուք ձեր նախագծում նշել եք, որ 27-ից 37 տարեկան կարող են ընդհանրապես չծառայել եւ ամեն դեպքում կարծեմ 15 միլիոն գումար վճարելով պետական բյուջե ազատվել քրեական պատասխանատվությունից, բայց իմ սուբյեկտիվ կարծիքով կուզենայի մտավախությունը ասել, ես կցանկանայի, որ ցանկացած մեր Հայաստանի Հանրապետության արական սերի ներկայացուցիչ գոնե 2 ամիս կամ 1 ամիս ծառայություն անցնի, որպեսզի կարողանա գոնե պաշտպանական ոլորտում որոշակի հմտություններ ունենալ, չնայած նաև ունենք կարգավորում 24 օրյա հավաքների տեսքով կարելի է բացը լրացնել, բայց ինչ կարծիք եք դուք այս մասով։ Շնորհակալ եմ, իհարկե շատ լավ է հնչում ասել, որ ցանկանում ենք, որպեսզի արական սերի բոլոր ներկայացուցիչները ծառայեն, սակայն դա այդպես չէ, միև մեծ թվով քաղաքացիներ միևնույնն է չեն ծառայում։ Եվ այս պայդրությամբ 27 տարին լրացած քաղաքացիները մեծ ցանկության դեպքում անգամ չեն կարող ծառայել։ Ես ցանկանում եմ նրանց մենք տանք հնարավորություն դատապարտվելու փոխարեն կամ ծառայել եւ կամ ծառայության եւ գումարի դիմաց պիտանել լինել իրանց երկրին։ Այսինքն այսօր եթե ունենք 30 տարեկան արական սերի քաղաքացի, ով քրեական հետապնդման տակ է եւ ցանկանում է չդատապարտվել, նա հնարավորություն կունենա կամ ծառայել կամ գումար վճարելով չծառայել։ Բայց նաև կլինեն շատերը, ովքեր չեն օգտվի ոչ ծառայելու, ոչ գումար վճարելու տարբերակից, նրանք կսպասեն միջև նրանց 37 տարին լրանալը, որից հետո քրեական գործերը ուղղակի կկարճվի եւ նրանք որևէ գումար չեն վճարի, այսինքն այս հնարավորություն տալը նրանց համար ժամանակ շահելու միջոց կլինի, որպեսզի ավելի շուտ հնարավորություն ունենան Հայաստան վերադառնալու։